Չուն սիրելի լիներս, ինչպես գիտենք, դեկտեմբերի 12-ին կլինի նորալուսին։ Չորեքշաբթի օրը, կես գիշերն անց, 20 աստիճան աղեղնավոր նշանում։ Այս տարվա վերջին նորալուսինն է։ Այս նորալուսինը տեղի է ունենում աղեղնավորի լավատեսությամբ և պայծառ էներգիայով լցված։ Ինչպես գիտենք, նորալուսինը դա նոր սկիզբն է մարդկանց կյանքում, նոր որևէ գործողությունների սկիզբ։ Սպասեք, թող լուսինը լինի 3 օրական, հետո նոր կսկսեք ձեր գործունեությունը։ Այս 2 շաբաթվա ընթացքում մենք կենտրոնացած կլինենք դրական վերաբերմունքի վրա։ Ինչպիսիք են ոգևորությունը, արկածները, ազնվությունը, անկեղծությունը և անկախությունը, որոնք մենք կփորձենք ինտեգրել մեր կյանքում։ Լուսնի այս փուլը կազդի 16-ից մինչև 26 աստիճան եկվորյակների, կույսերի, աղեղնավորների և ձկների վրա։ Լուսինը վատ միացում ունի Նեպտունի հետ։ Դրա հետևանքով ինչ-որ բաներ կարող են հետաձգվել, խաբեություններ լինել և ամենակարևորը ինքներս մեզ կստենք։ Աղեղնավորը կրակի նշան է, որը քաջություն և ազնվություն է նշանակում։ Դրա համար լուսաբացին հիանալի ժամանակ է ձեր նպատակներին հասնելու համար։ Ցանկացած որոշում կշրադատեք, նոր հետո կայացրեք։ Ինչպիսին էլ որ լինի ձեր նշանը, 2023 թվականի դեկտեմբերի այս նոր լուսինը ձեզ համար լավատեսություն և հետազոտության նոր աշխարհ կբացի։ Լինի դա ճանապարհորդություն, թե հոգևոր առումով։ Աղեղնավորի նշանը հաճախ համարվում է հաջողակ նշան։ Եթե համատեղեք ձեր նպատակներն ամբողջովին այս նորալուսնի էներգիայի հետ, ապա դուք կունենաք մեծ հաջողություն մինչև 2024 թվականի մայիսի վերջը, երբ որ կլինի լիալուսին աղեղնավոր նշանում։ Ընդունեք ձեր կյանք այս նորալուսինը և հաջողակ եղեք մոտակա 6 ամսվա ընթացքում։ Երկրորդ հատվածում կենդանակերպի նշանների մասին է։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում։ Սեղմում եք թվերի վրա և նայում միայն ձեր նշանը։ Խոյեր, դա կլինի ձեր 9-րդ տանը։ Հնարավոր են ճամփորդություններ, նոր ծանոթություն օտար երկրացու հետ։ Ոմանք կսկսեն դասեր տալ կամ նաև սովորել։ Կարող եք գնալ սեմինարների, վիբինարների։ Հնարավոր է ձեզ մոտ սկսվի որևէ դատական գործեր կամ կգնաք հարցազրույցի որևէ գործընթացի համար։ Այնտեղ նաև կլինի Մարսը, նա մարդուն ցանկություն է տալիս որևէ տեղ մեկնել, ինչ-որ բան իմանալ, սովորել։ Եթե չեք պլանավորել ճամփորդություն, ապա կարող է ավելի շատ գիրք կարդաք, հանդիպեք շատ հետաքրքիր մարդկանց հետ, գնաք որևէ խումբ, հետաքրքրության համար։ Ձեզ համար դա շատ հզոր նորալուսին է, քանի որ նա կարող է բացել սահմանները, կփոխվի ձեր աշխարհայացը։ Կարող եք նաև ընդգրկվել որևէ հեռուստատեսությունում, հրատարակչությունում, մեդիայում, ոմանք էլ կոգեշնչվեն և հնարավոր է, որ ինչ-որ գիրք գրեք։ Ինչ-որ բան կփոխի ձեր հայացքը, ձեր կյանքի նկատմամբ, կկարողանաք անել ձեր ցանկացած գործունեություն, տարբեր մտքեր կունենաք, կհասկանաք, որ յուրաքանչյուր բան իզորու եք անելու։ Ոմանք կսկսեն սովորել օտար լեզուներ, նաև թարգմանություններ անել։ Նաև ոմանք կարող են նոր կյանք սկսել օտար երկրում։ Ոմանք էլ կարող են սկսեն հետաքրքրվել օտար երկրի կուլտուրայով, իրենց ուտելիքներով, տրադիցիաներով։ Ուշադրություն դարձրեք ձեր էմոցիաներին, ժամանակ հատկացրեք հանգստանալու համար։ Սիրային հարաբերություններում շփումը կլինի խնդիրների լուծման հիմքը, արտահայտեք ձեր զգացմունքները և լսեք ձեր զուգընկերոջը։ Հանգիստ մոտեցեք խնդիրներին և միասին լուծում կգտնեք։ Ցուլեր, դա լինում է ձեր 8-րդ տանը։ Այնտեղ նաև Մարսն է, նա ձեզ հավելյալ էներգիա կտա։ Ձեր էներգիան կուղեք նոր եկամտի աղբյուր ստեղծելու և գտնելու համար։ Կարող եք ստանալ նոր ֆինանսական առաջարկ, նոր աշխատանք։ Ձեր ամուսնուն կամ կնոջը կարող են կանչել նոր աշխատանքի։ Հնարավոր է դուք բարձրացնեք ձեր ծառայության արժեքները։ Ոմանք կսկսեն հետաքրքրվել հոգեբանությամբ և գնաք նաև սովորելու։ Եթե դուք աշխատում եք այդ ոլորտում, ապա կունենաք շատ այցելուներ, շատ գումարներ կաշխատեք։
Նաև հնարավոր է որոշեք վերջապես ազատվել կապանքներից կամ կախվածությունից, նաև վարկերից և պարտքերից։ Օգտագործեք այս շրջանը ձեր զուգընկերոջ հետ ձեր կապն ամրապնդելու համար։ Գումար կարող եք ստանալ բանկից, պարտքերը կարող են վերադարձնել կամ գումար կստանաք ձեր ամուսնու կամ կնոջից։ Ոմանք ժառանգություն կստանան, որևէ օգնություն, երեխայի գումար, ոմանք էլ հովանավոր կգտնեն, և տվյալ անձնավորությունը գումար կներդնի ձեր գործունեության մեջ։ Հնարավոր են նաև կոնֆլիկտներ գումարի հետ կապված։ Դա կարող է լինել և բաժանման հետ կապված, ֆինանսական հարցեր և գույքի հետ կապված։ Եվ եթե հիմա դուք դա սկսեք, ապա կավարտեք մայիսի վերջ։ Այդքան ժամանակ ունենաք նման խնդիրներ կամ վեճեր, վեճերի մեջ կգտնվեք։ Կարող եք այս շրջանում ինչ-որ մեկին սեր խոստովանել, ասեք ձեր զգացմունքների մասին կամ վստահեք ձեր գաղտնիքները որևէ մեկին։ Այդ մարդը կարող է հայտնվել ձեր կյանքում կամ դա կարող է լինել հոգեբան կամ մեկ այլ մասնագետ։ Երկվորյակներ, դա լինում է ձեր 7-րդ տանը։ Շատ երկվորյակներ դեկտեմբերի 12-ից հետո կարող են ամուսնանալ։ Ձեր հարաբերությունները կարող են անցնել հաջորդ էտապ կամ նոր հարաբերություններ կսկսեք։ Ձեր կյանք նոր մարդ կմտնի, նորալուսինը ձեզ սեր կտա, նոր զգացմունքներ, ոմանք նոր պայմանագրեր կարող են կնքել, ստորագրել, նոր գործարքներ կարող է ունենաք, նոր մարդ կմտնի ձեր կյանք, նոր շրջապատ նաև կունենաք, նոր հաճախորդներ, նոր պրոյեկտներ կունենաք, ոմանք էլ աշխատանքային պայմանագիր կարող են կնքել, բայց լավ կլինի, որ ստորագրությունը անեք հունվարի 2-ից հետո։ Մարսը լուսնի հետ ձեզ շատ կուժեղացնի և շատ էներգիա կտա։ Ուշադրություն դարձրեք ձեր հոգեկան առողջության վրա։ Խոսեք ձեր զգացմունքների մասին և անհրաժեշտության դեպքում աջակցություն փնտրեք։ Խոսեք մտերիմ մարդկանց հետ։ Սիրային հարաբերություններում զգացմունքներն ավելի կամրապնդվեն։ Եղեք բաց ձեր զուգընկերոջ հետ։ Պատրաստ եղեք ընդունելու ցանկացած փոփոխություններ և ընդունեք ձեր ճանապարհին հայտնվող ցանկացած նոր հնարավորություն։ Ովքեր վիճված էին, հնարավոր է հաշտություն, և այս 6 ամսվա ընթացքում ձեր հարաբերություններում խաղաղություն կլինի։ Եթե դուք ամուսնացած եք, ապա նորություն կլսեք ձեր ամուսնու կամ կնոջ մասին, կամ հենց իրենցից։ 7-րդ տունը դա նաև մեր թշնամիների տունն է, և այնտեղ հիմա Մարսն է։ Ոմանք կարող են սկսել պայքարել որևէ մեկի հետ, կամ հանուն սիրո, կամ հանուն աշխատանքի, նաև դա կարող է լինել ձեր թշնամիները։ Եթե ձեր ասցենդենտը 17-ից 23 աստիճան երկվորյակ է, կամ ձեր ծննդյան օրն է հունիսի 8-ից մինչև 14-ը, ապա դուք ավելի շատ կզգաք այս նորալուսինը։ Խեցգետիններ, դա լինում է ձեր 6-րդ տանը։ Այս նորալուսինը ձեզ կտա նորը, նոր պրոյեկտ, նոր գործուղում, նոր աշխատանք, նոր կոլեգաներ, նոր բիզնես, կփոխեք ձեր աշխատանքը, որևէ նոր բան կգա ձեր կյանք։ Կարող են այդ նորություններն ու փոփոխությունները լինեն շատ հանկարծակի, որի մասին դուք չեք էլ մտածում։ Եթե դուք չեք աշխատում, ապա կփոխվի ձեր ռեժիմը, առողջությանը շատ ժամանակ արդեն կարող եք հատկացնել։ Կարող եք սկսել առողջ սնունդ օգտագործել։ Նաև Մարսն է այն տանը, որն էլ ձեզ շատ էներգիա կտա։ Օգտագործեք այդ էներգիան նոր նախագծեր ձեռնարկելու համար։ Շատ եղեք բնության գրկում, կիսվեք ձեր կրեատիվ գաղափարներով, շատ աջակցություն կստանաք ձեզ շրջապատող մարդկանցից։ Ընտանիքով կարող եք գնալ ճամփորդության, ավելի շատ եղեք հենց ընտանիքով բնության գրկում։ Եթե ցանկանում եք գտնել լավ մասնագետ, ապա կկարողանաք գտնել։ Ոմանք էլ կարող են պատրաստվել երեխա ունենալու կամ այս շրջանում 2 շաբաթում կպատրաստվեք վիրահատության, բայց իհարկե վիրահատվեք լիալուսնից հետո, որպեսզի այն չկրկնվի։ Նոր աշխատող կարող եք ընդունել կամ գա ձեր աշխատավայր նոր տնորեն, ոմանք էլ առօրյա գործերի համար նոր օգնական կընդունեն կամ նաև դայակ։ Մարսը ձեզ շատ էներգիա կտա, որը ամեն ինչ հասցնեք, արագ անեք և ավարտեք։ Բայց նաև Մարսը ագրեսիայի մոլորակ է, ուշադիր եղեք, որպեսզի չսկսեք վիճել աշխատողների կամ նաև ձեր տնորենի հետ։ Ոմանք կսկսեն զբաղվել սպորտով, վազքով, նաև
Յոգայով. Առյուծներ. Դա կլինի ձեր 5-րդ տանը։ Ձեր երեխաները կարող են ձեզ որևէ հարցում ուրախացնել։ Կարող են ընդունվել ինստիտուտ կամ լավ հանձնել քննությունները։ Կարող եք սկսել նոր բիզնես, եթե ունեք որևէ հոբիներ, ապա այն կյանքի կոչ է։ Նաև կարող է որոշ մարդկանց մոտ նոր հոբիներ առաջանա։ Կարող է լինել հանդիպում որևէ մարդու հետ, որը լույս կբերի ձեր կյանք, և նա կլինի շատ յուրօրինակ։ Ժամանակ հատկացրեք հանգստանալու համար, հոգ տարեք ձեր էմոցիոնալ վիճակի մասին։ Սիրային հանդիպումներում կարող է անհրաժեշտ լինել շատ ջանքեր գործադրել։ Եղեք համբերատար և ուշադիր ձեր զուգընկերոջ կարիքների նկատմամբ։ Կենտրոնացեք երկարաժամկետ նպատակների վրա և հետևողականորեն աշխատեք դրանց հասնելու համար։ Ոմանք նոր առաջարկ կստանան, նոր հանդիպում, նոր ժամադրություն, ոմանք նաև կսիրահարվեն։ Այս ամենը ձեզ մեծ հաճույք և ուրախություն կպատճառի։ Դա նաև երեխաների տունն է, կարող եք հղիանալ, երեխա ունենալ, ծննդաբերել, կարող եք ցանկանալ ռիսկային որևէ գործողություն անել, օրինակ թռնել օդապարիկով կամ որևէ էքստրեմալ գործողություններ անեք, այն ինչ ձեզ համար նորույթ է։ Ոմանք կգնան համերգ, մրցույթ, կցանկանաք որևէ էկզոտիկ տեղում հանգստանալ և կգնաք հանգստի։ Կույսեր, դա ձեր 4-րդ տանն է։ Ձեր ընտանեկան կյանքում նորություններ կլինի, նոր որևէ բան կսկսվի։ Դուք կարող եք որոշել աշխատել տանից կամ դա կդարձնեք ձեզ համար մշտական աշխատանք հենց տանից։ Հնարավոր է տանից ինչ-որ բաներ սովորեցնեք կամ դուք ինքներդ սովորեք։ Կարող եք տեղափոխվել կամ վերանորոգել ձեր բնակարանը։ Նախօրոք պլանավորվեք, քանի որ այն կարող է տևել 6 ամիս։ Այս նորալուսնի ժամանակ կցանկանաք նոր տուն գնել, թարմացնել ձեր կահույքը։ Եթե տան գնման համար վարկեք ցանկանում վերցնել, ապա այն ձեզ կտրամադրեն։ Կգտնեք ձեր ցանկացած վարձով բնակարանը կամ նաև վարձակալը։ Նաև տարածք, եթե փնտրում եք, որևէ նորություններ կլսեք կապված ձեր ծնողների հետ։ Ոմանք կարող է փոխեն իրենց ազգանունը։ Եթե որևէ բաներ էիք փնտրում արխիվում, ապա հեշտությամբ կգտնեք։ Ովքեր ցանկանում են տեղափոխվել, ապա կարող եք դա անել այս նորալուսնից հետո։ Ոմանք կարող են գնել տեխնիկա, մեքենա և ոմանք էլ կցանկանան ճամփորդել դեպի հայրենիք։ Միայն մի փոքր ուշադիր եղեք Մերկուրին է լինելու ետադարձ։ Եվ իհարկե որևէ նորություն կլսեք կապված ձեր հայրենիքի հետ։ Կարող եք սկսել ստեղծագործել, նկարել, գրել և այլն։ Սիրային հարաբերություններում կցանկանաք լինել անկախ և կարող է վիճեք ձեր զուգընկերոջ հետ, որպեսզի նա ձեզ անկախություն տա։ Ընտանիքում կարող են փոփոխություններ լինել։ Ընդունեք այդ փոփոխությունները և հարմարվեք նոր հանգամանքներին։ Ոմանք թույլտվություն կստանան այդ տանը կամ տվյալ վայրում ապրելու համար, կամ կստանաք քաղաքացիություն, կստանաք ժառանգություն կամ նաև տան սեփականության վկայագիր։ Նորություն կլսեք ձեր մայրիկի մասին կամ նաև ձեր հենց հայրենիքի մասին, ինչպես որ նշեցի։ Մարսը նույնպես այդ տանն է, նա ագրեսիվ մոլորակ է։ Դրա համար շատ ուշադիր եղեք, որպեսզի տան անդամների հետ չվիճեք կամ տան տիրոջ հետ։ Կշերքներ. Դա կլինի ձեր 3-րդ տանը։ Դա ուսման, հարևանների, հարազատների և կարճ ճամփորդության տունն է։ Հնարավոր է գնաք կարճ ճամփորդության, դա ոչ շատ հեռու տեղ։ Այնտեղ նաև Մարսն է։ Մարսը դա խիզախություն է, ուժերի ներդրում։ Այս նորալուսինը հիանալի է ձեզ համար, որպեսզի ստանաք նոր գիտելիքներ, ընդունվեք որևէ կուրսերի։ Դուք բավականին էներգիա կներդնեք այդ ուսման մեջ։ Հնարավոր են նոր ծանոթություններ, նոր շրջապատ ձեռք բերեք։ Ոմանք կարող են նոր մեքենա գնեն, բայց սպասեք, քանի որ դեռ Մերկուրին է ետադարձ։ Նաև կարող է բացեք որևէ բիզնես, կապված ճանապարհների հետ, ուղևորության հետ։ Ոմանք կարող են նոր աշխատանքի ընդունվել, որը կարող է կապված լինել փոխանցումների առաքման հետ կամ արգու վաճառքի հետ։ Նոր տեխնիկան կարող է գնել ձեր գործունեության համար։ Շատ լավ ժամանակ է որևէ նոր բան սկսելու համար։ Գրանցեք որևէ բիզնես, սկսեք սովորել, նոր աշխատանքի անցնեք, նոր հարևաններ կարող է ունենաք, նոր ծանոթություններ կամ նոր կծանոթանաք ձեր հարևանների հետ։ Կավելանան ձեր ճանապարհորդությունները։ Եղեք շատ ընտանիքի անդամների հետ։
Եվ ամրապնդեք ձեր հարաբերությունները ձեր քույր և եղբոր հետ։ Կարիճներ, դա կլինի ձեր երկրորդ տանը, դա ձեր ֆինանսի տունն է։ Նոր էներգիաներ կունենաք, կարող եք սկսել նոր բիզնես, կարող եք սովորել նոր մասնագիտություն։ Եվ այնտեղ նաև Մարսն է ձեր մոլորակը։ Մարսը տալիս է խիզախություն, ուժ, որպեսզի զբաղվեք նրանով, ինչ դուք սիրում եք, և գնաք ձեր նպատակների և երազանքների ուղղությամբ, որն էլ ձեզ կտա շատ գումարներ և կբարելավի ձեր ֆինանսական վիճակը։ Նորալուսինը ձեզ համար դա նոր եկամտի աղբյուր է, նոր հաճախորդներ, նոր աշխատանք, նոր իդեաներ, գործուղում, ինչպես նաև ճանապարհորդություն, որը ձեզ եկամուտ կտա։ Կարող եք գնել որևէ մեծ և թանկարժեք իր, բայց այս ամիս այդքան էլ խորուր չէ տա, քանի որ մեկ օր հետո Մերկուրին է լինելու հետադարձ։ Ոմանք նոր բանկային քարտ ձեռք կբերեն, նոր հաշիվ կբացեք, ոմանք կարող են նոր պաշտոն զբաղեցնել կամ անցնել ավելի լավ աշխատանքի, կամ կբացեք ձեր բիզնեսը և կփոխվի ձեր ինքնագնահատականը, ձեր կարգավիճակը։ Ոմանք էլ կբարձրացնեն իրենց ծառայությունների արժեքը, սկսեք ավելի շատ ձեզ գնահատել, ձեր հմտությունները, ձեր գիտելիքները։ Եթե դուք չեք աշխատում, ապա դա վերաբերվում է ձեր ինքնագնահատականին, թե որքան եք դուք ձեզ գնահատում, և այս 6 ամսվա ընթացքում դա ավելի ակնհայտ կլինի, և թե որքան եք դուք ձեզ գնահատում, և թե որքան են գնահատում ձեզ ուրիշները։ Աղեղնավորներ, նորալուսինը կլինի հենց ձեր նշանում։ Ձեզ նոր էներգիա կհաղորդի այս նորալուսինը։ Եթե դուք զգացել եք, որ կորցրել եք ձեր ուժերը, ապա դա միշտ լինում է ձեր ծննդյան օրվան մոտ։ Այնտեղ նաև Մարսն է, և ձեզ հավելյալ էներգիա կհաղորդի, այնպես որ ձեր էներգիան չի հոսի։ Հիմա կատարյալ ժամանակն է վերափոխվելու և ներսից և դրսից։ Ոմանք կորոշեն փոխել իրենց արտաքինը և նոր տեսք կունենաք, բայց դա կարող է շատ արագ չանեք։ Այս 6 ամիսների ընթացքում քիչ-քիչ կսկսեք փոխակերպվել։ Եթե ձեր ասցինդենտը 20 աստիճան աղեղնավոր է, ապա դուք ավելի ուժեղ կզգաք այս նորալուսինը։ Դուք պատրաստ կլինեք ամեն ինչ անել, սկսել, գնալ առաջ։ Եթե ինչ-որ բան շատ արագ պետք է անեք, ապա դա տեղի կունենա այս 2 շաբաթվա ընթացքում։ Իսկ եթե ունեք ավելի երկարաժամկետ պլաններ, ապա այն, ինչ հիմա կսկսեք, դեռ 6 ամիս կտևի, և արդյունքները կստանաք մայիսի վերջ։ Եթե որևէ նոր հարաբերություններ սկսեք, ապա վերջնական եզրակացության կգաք 6 ամիս հետո։ Հիմա պարզ չի դառնա ձեր հարաբերությունների շարունակությունը։ Նորալուսինը մարդուն տալիս է նոր կյանքի սկիզբ, կունենաք նոր գաղափարներ, նոր երազանքներ, նոր նպատակներ, ուսում, աշխատանք, նոր մարդ կգա ձեր կյանք և իհարկե նոր իմիջ։ Այս նորալուսինը ձեզ կտա կյանքի նոր էտապ, նոր էներգիա, կցանկանաք ամեն ինչ և շատ արագ։ Ձեր կյանքը կփոխվի և շատ կարևոր փոփոխություններ կլինի ձեր կյանքում։ Պահեք այդ օրը երազանք, գրեք որևէ թղթի վրա, պահեք այն ձեզ մոտ մինչև հաջորդ տարի այս ամսվա նորալուսինը, կամ թեկուզ մինչև մայիսի վերջ, երբ կլինի լիալուսին աղեղնավոր նշանում։ Կարող է շատ հանկարծակի նաև լավ նորություններ լսեք։ Այդեղ ջուներ, դա կլինի ձեր 12-րդ տանը։ Ձեզ մոտ որևէ բան կավարտվի ձեր կյանքում և կսկսվի նոր ցիկլ։ Այնտեղ նաև Մարսն է, և ձեզ էներգիա կտա։ Նոր ցիկլ սկսելու համար, անցյալից մաքրվելու համար, հնարավոր է, որ սկսեք արխիվում որևէ բան փնտրել ձեր անցյալի հետ կապված։ Ոմանք նաև այդ հիշողություններից կմաքրվեն, և իրենց բացասական մտքերից, և տանը որևէ հին իրերից։ Բացեք, մաքրեք նոր էներգիայի համար։ Կարող եք զբաղվել յոգայով, ոմանք էլ կարող են ընդունվել գաղտնի աշխատանքի, կամ սկսեք զբաղվել կամ հետաքրքրվել էզոտերիկայով, հոգեբանությամբ, կամ դուք ինքներդ կսկսեք հաճախել հոգեբանի մոտ, որպեսզի սկսեք ձեզ ավելի լավ ճանաչել։ Նաև կարող է թաքուն հարաբերություններ սկսեք, որի մասին ոչ ոքի չեք պատմի։ Նաև ձեր պլանները գաղտնի կպահեք բոլորից։ Ոմանք էլ կարող են պարկել հիվանդանոց, որևէ փոփոխություններ կատարեք, բայց լավ կլինի կարևոր վիրահատություններն անել նվազող լուսնի ժամանակ։ Նաև կարող է գնաք օտար երկիր, որպես փախստական,
ինչպես նաև գործողման կարող են ուղարկեն։ Ոմանք կարող են գնալ հանգստանալու կամ նաև դատական գործ կլինի եւ հնարավոր է մարդկանց նստացնեն 6 ամիս բանդում։ Իհարկե, եթե դուք ունեք նման իրավիճակում։ Ջրհոսներ, դա ձեր 11-րդ տանը կլինի։ Այս երկու շաբաթվա ընթացքում ձեր շփումներն ավելի շատ կլինեն։ Ովքեր ցանկանում են սոցցանցերով որևէ գործընթաց սկսել, ապա կարող եք դա անել։ Սա կատարյալ ժամանակ է, ընդլայնելու ձեր սոցիալական եւ մասնագիտական շրջանակը։ Օգտվեք այս փուլից եւ բիզնեսի եւ հաճույքի համար։ Այն, ինչը դուք նախկինում անտեսել եք, այժմ դա կարող է ձեզ համար խթան հանդիսանալ առաջ գնալու համար։ 11-րդ տունը դա նաեւ հեղինակության տունն է, եւ դուք շատ հավանական է դառնաք հայտնի ինտերնետում։ Նոր ծանոթություններ կլինեն, նոր մարդիկ կգան ձեր կյանք։ Շատ շփումներ կունենաք նաև ինտերնետով։ Հնարավոր է նոր խմբի մեջ մտնեք եւ հենց այնտեղ շփվեք։ Նաև ձեր ընկերներից որևէ մեկը ձեզ կարող է ծանոթացնել նոր մարդու հետ։ Հոգ տարեք ձեր առողջության մասին եւ զբաղվեք այնպիսի գործողություններով, որոնք ձեզ հարմարավետություն եւ հանգստություն են տալիս։ Արտահայտեք ձեր զգացմունքներն ավելի առանց վախի։ Փնտրեք անձնական եւ մասնագիտական զարգացման նոր հնարավորություններ եւ ընդլայնեք ձեր հմտությունները։ Իսկ ընկերներից կընտրեք ոմանց, ում հետ կցանկանաք շարունակել ձեր կյանքը։ Ձգներ, դա լինում է ձեր 10-րդ տանը։ Կարող եք ցանկանալ սկսել նոր գործ, նոր բիզնես, անգամ կարող եք անցնել նոր աշխատանքի։ Այնտեղ նաև մարսն է լինելու, եւ դուք կձգտեք նոր բարձրունքի, կձգտեք, որպեսզի հասնակ ձեր նպատակին, կցանկանաք նաև փոխել ձեր իմիջը։ Կարող եք կնքել եւ ստորագրել նոր պայմանագրեր, բայց ստորագրելը լավ կլինի թողնեք հունվարի 2-ից հետո։ Կփոխվի ոմանց կարգավիճակը, կարող է երեխա ունենաք կամ ամուսնանաք, նաև բաժանվեք եւ սկսեք նոր կյանք, ոմանք էլ հենց կարող են հղիանալ։ Մարսը լուսնի հետ ձեզ կդարձնի ավելի վճռական եւ կմոտիվացնի ձեզ շատ հարցերում։ Եվ իհարկե Մարսը նաեւ ագրեսիայի մոլորակ է եւ ուրախadir եղեք, որպեսզի ձեր գոհեգաների հետ չվիճեք։ Հոգ տարեք ձեր ֆիզիկական առողջության մասին, ձեր առօրյայի մեջ ներառեք կանոնավոր վարժություններ։ Նոր սկսվող հարաբերությունները կզարգանան։ Զարմացրեք ձեր զուգընկերոջը, պատրաստեք ռոմանտիկ ընթրիք։ Նաև շատ զբոսնեք միասին։ Ինչպես նաև կարող է շատ հանկարծակի իրադարձություններ կատարվեն ձեր եւ ձեր զուգընկերոջ հետ կապված։ Կարող եք առաջ գնալ նաև ձեր մասնագիտական ոլորտում։ Կհայտնվեն նոր հաճախորդներ կամ նոր աշխատանքի հրավեր կստանաք։ Նաև որևէ շատ կարևոր որոշում կկայացնեք։ Օրինակ, մեծացնեք ձեր բիզնեսը կամ հակառակը, վաճառեք այն եւ սկսեք ուրիշ գործով զբաղվել։ Ցույց տվեք ձեր հմտությունները, համարձակ որոշումներ կայացրեք։ Կիսեք ձեր հաջողություններն ու ուրախությունները ընտանիքի անդամների հետ։ Այդպիսով դուք ավելի շատ կամրապնդեք ձեր հարաբերությունները։ Այսքանը, սիրելիներս, թող Նորալուսինը ձեր կյանք մտցնի միայն նորը եւ լավը։